Ձեր վիդեոն շատ լավ այլ է, բայց ցույց չեմ տալու։ Թող ընկնի, տեսեք։ Մենք արդեն գիտես։ Այսօր էր օրը ընկնելու, ոնց որ այսօր է ձեր Ասել է վիդեոն։ 27։ Հա, 27-ին։ Տենց ես ասել։ Հա, ուրեմն բանն է։ Հա։ Բայց գիտես, ինչքան մարդ ամեն րոպե գրում, ուրա ձեր վիդեոն։ Լավ են անում, թող գրեն, հետևեն, ուշադիր լինեն։ Ուրեմն ազնիվ Տեքոր ընտանիքի կողմից, Տեքոր անունը։ Հա։ Տեքոր անունը։ Տեքոր անունը Այվազ։ Այվազ, Այվազ, Այվազյան Այվազ, Այվազյան ինքն է, Այվազ, հա, Այվազյան, ինքն հա։ Չէ, մի րոպե, ձեր կողմից է, ձեր Մեր ամուսնու։ կողմը ամուսնուս անունը Սոս։ Սոս։ Այվազյան Սոս։ Հա, Այվազյան Սոսի։ Եկել ենք Արտաբույնք, նախկին Եղեգիս, ընկերներ, ասեմ ձեզ, որ նախկին Եղեգիսը այս գյուղն է, իսկ ներկայիս Եղեգիսը այն կողմ է, ընկնում է սարի այն կողմը։ Վերևում Սմբատաբերդն է, մի քիչ այն կողմ Սափսանը, Զորաց եկեղեցին, բայց հիմա այս առիթով չենք եկել, եկել ենք անակնկալ անենք մեր տիկին Ազնիվին, Տեքոր ընտանիքի կողմից, Սոս Այվազյանի ընտանիքի կողմից։ Նա չի էլ կասկածում, որ կարող է հեսա անակնկալ լինի։ Անակնկալ, որը շատ կուրախացնի նրան, վստահ եմ։ Վարդան, դու էլ ես վստահ, չէ՞։ Դու էլ ես վստահ։ Շատ մեղմիկ եք խոսում, բարև ձեզ, ծափեր տվեք։ Ուր ա մեր տիկին Ազնիվը։ Դուք եք։ Բա, ոնց եք, լավ ա ձեր։ Հիմա լավ կրեք այս ծափերը, սիրո նշան են ձեր հանդեպ, ձեզ շատ են սիրում բոլորը։ Ակնկալ անեն այս ձևով, որ դուք ուրախանաք։ Ուրախացեք, այսօր բոլորն ա ու բոլորն ուրախ են ձեր ծնունդով, առողջ լինեք, իրենց կողքից պակաս։ Դե երազանք պահեք, չեք դնել։ Դեմ ինչ ենք անում, ծաղիկներն ենք տալիս։ Հələ տեսեք, հավանում եք այս ծաղիկները, հələ նայեք դուք մտ ձեր աչքերն այդ։ Ով սենց սիրուն, անակնկալ կանել ձեր համար, հələ ասեք դենամ, հələ ուր ա նայել։ Բա, հա, այսինքն շատ լավ է էլի, որ ինքն չէ։ Բա ստե չէր գար գրկել մի հատ։ Գրկի, Արեգ ջան, գրկի, հա։ Ձեր Տեքոր ընտանիքի կողմից ձեզ շատ են սիրում։ Առողջ լինեք, ապրեք հայրական օջախը սեն պահելու համար։ Դե մենք գնացինք ձեզ դավոր, բարձր տրամադրություն, իսկ մեզ բարձր լայքեր, զանգակախառը լայքեր եւ իհարկե այս տոնածառի կողքով անտարբեր անցնելը դա նույնն է, թե դու անտարբեր ես։ Հələ նկարի ես, տես ինչ են արել երեխաները մեծերի հետ միասին։ Այս տոնածառը միշտ կլինի։ Դեն մի նետեք ձեր հին խաղալիքները, տոնածառ զարդարեք։ Տեսեք ինչ հետաքրքիր լուծում է արտաբույնքում, Սմբատաբերդի ֆոնին, այո, այստեղ հզոր պատմական տարածք է, ունենք նման տեսանյութ, կարող եք մտնել մեր YouTube-յան ալիք, որոնել Սմբատաբերդ եւ վայելել Սմբատաբերդի գեղեցկությունը։ Բարև աղբեր ես, ո՞նց ես։ Ինչ ես անում բա։